Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն Փաշինյան։ Շնորհակալություն։ Պարոն Նազարյան, հոբ զորքերի պետ գտնապետ Արմեն Վարդանյանը 20 թվականի հունիսի 10-ին հանրային հեռուստաընկերության եթերից հայտարարել է. Մենք առայժմ չունենք կործանից ավիացիա։ Հարցս հետևյալն է, պարոն Նազարյան, ինչու մենք չունենք կործանիչ ավիացիա, 25 տարվա պետություն։ Երկրորդ հարցը, այստեղ տալիս են մարդիկ պատգամավորները հարցեր, կապված նրա հետ, թե կարող է արդյոք անհրաժեշտ իրավիճակում համակարգը չգործել։ Հիմա ես ուզում եմ այդ հարցը ավելի ուղիղ տամ։ Դուք հիմա ակնարկում եք, նաև այս կոնտեքստում, և չեք ակնարկում, ուղղել ասում եք, որ այս Ռուսաստան էստեղ ունի կործանիչ ինքնաթիռներ, հակաօդային պաշտպանության համակարգեր, և անհրաժեշտության դեպքում մենք այդ համակարգերը կարող ենք օգտագործել։ Ես ձեզ ուղիղ հարց եմ ուզում տալ։ Եթե Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության համակարգից հրաման լինի ռուսական էսկադրիլյային օդ վարձանալ, իսկ Ռուսաստանից լինի հրաման, որ չէ, լավ, պետք չի, օդ մի բարձացեք, այդ ինքնաթիռները օդ կբարձանան, թե օդ չեն բարձանա։ Նույնն էլ վերաբերվում, ասենք, այս 300 կամ որևէ այլ համակարգին, եթե հայկական կողմից հրահանգ լինի, որ խոցել, իսկ ռուսական կողմից հրահանգ լինի չխոցել։ Ես տեղ չեմ խոսում տեխնիկական վարկյանների կամ չգիտեմ ռոպենների մասին։ Կխոցվի այդ հրթիռը կարծակվի, թե չի հարցակվի։ Եվ վերջին հարցը, 200 միլիոն դոլարի աղմկահարույց զենքի վաճառքի հետ կապված վարկային համաձայնագիրը։ Արդեն ուղիղ 1 տարի անցել այդ համաձայնագրի, որ այստեղ այս դահլիճում վավերացվելա։ Կատարվել այդ համաձայնագիրը, թե չի կատարվել։ Շնորհակալություն։ Առաջի հարցը վերաբերում էր կործանիչ ավիացիայի ունենալու չունենալու հետ։ Դա կարծում եմ հնարավորությունների խնդիրա, պետության հնարավորությունների խնդիրա, ունենալ թե չունենալ ըստ առաջնահերթությունների կապված ռազմաքաղաքական անվտանգության համակարգի հետ։ Բնականաբար կարծում եմ, որ հնարավորություններ լինել կունենայինք։ Երկրորդ հարցը, եթե հրաման տրվի մեր կողմից, Հայաստանի կողմից խոցել, մյուս կողմից, հա, դնիչ խոցել։ Նախ ասեմ, որ նշված գործընթացները չեն կարգավորվում միայն պարզապես հրամաններ տալով, դրա համար կան համապատասխան, ուրեմն, ղեկավար փաստաթղթեր, կիրառման պլաններ, որոնք որ համաձայնեցված և նաև այն դեպքերն ու ուրեմն սահմանված են այդ կիրառման պլաններում այն դեպքերը, երբ որ դա պետք է օգտագործվի։ Եթե պարզապես ինչ-որ մի թիրախ պետք է խոցվի առանց համապատասխան պլաններում նախատեսված, դա անընդունելի է։ Իսկ ինչ վերաբերում է, եթե ընդունենք ամենածայրահեղ տարբերակը, որ դուք ասում եք խոցել, մյուս կողմը ասում է չէ, մյուս կողմը հրաման տալու այդ կառավարելու լիազորությունը չունի, պարզապես դուք նկատի ունեք, որ կարող է նման դեպք լինի, ճիշտ եմ հասկանում, բայց այդ հրաման տալու հնարավոր իրավունքը չունի։ Եթե լինի, ես ինչ ունեմ կորցնելու, ես մեկը իմ հակաօդային պաշտպանության միջոցներն ունեմ, ես մեկը իմ հակաօդային պաշտպանության միջոցները կիրառելու եմ, կլինի, կլինի, չլինի, չլինի, բայց չի կարա այդպես բան լինի զինված ուժերում, կորցնելու ոչինչ չկա։ Եվ համաձայնագրի հետ կապված, հա, էլի 200 միլիոն վարկի համաձայնագիր, էլի, հետ չէ, ձեզ վարկը, հա, կատարված 80%-ով, պայմանագրերը կնքված են, գործընթացները կատարման փուլում են։ Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն Փաշինյան։ Պայմանագրերը կնքված, դրսի նշանակում կատարված, այդ նշանակում է հիտենակը։ Ասեցի, կատարման փուլում են։ Կատարման, դե դեմ, ասում եք, կատարված է 80%-ում, այդ զենքը եթե Հայաստանում չի, դա չի նշանակում, որ կատարվել է, այդտենց կատարված մի տարի առաջ կատարված էր, պայմանագրերը կնքված, վավերացված էր։ Հաջորդ, ասում եք, կործանիչ ավիացիա հնարավորության հարց է,
Պարոնայք, բարձրաստիճան եւ ոչ բարձրաստիճան պաշտոնյաներ, ես ուզում եմ հերթական անգամ ձեզ հիշեցնել, որ ձեր աշխատանքի էությունը պետության հնարավորությունները մեծացնելն է եւ չկա որևէ ազդակ, հատկապես քարորիա պատերազմից հետո, որ դուք այդ ծառայությունը կատարել եք։ Երրորդը, խոսում եք պլանավորման մասին։ Պարզ ասեք, որ այս համաձայնագրի շրջանակում օրինակ չի կարելի չի խոցվելու ադրբեջանական ինքնաթիռ, սա նախատեսված է ինչ որ 4-րդ, 5-րդ համաշխարհային պատերազմի իբր դեպքերի համար, որտեղ Հայաստանը որևէ հետաքրքրություն մեծ հաշվով չունի։ Մնացածը ելույթում կասեմ, շնորհակալություն։ Ես ձեր հարցը ճիշտ ասած չհասկացա, տարբեր բևեռներ գնացիք եկաք, անհասկանալի հարցեր, չգիտեմ, բայց ի՞նչ նկատի ունեք, կարող եք կոնկրետ երկու բառով ասել, հասկանամ ի՞նչ եք հարցնում։ Այո։ Պարոն Նազարյան, եթե ավելացնելու բան ունեք, պարոն Փաշինյանի հարցը պատասխան։ Բաներ եք անում, ռևերանսներ, նորմալ։ Պարոն Նազարյան, եթե պարոն Փաշինյանի հարցին պատասխանեք, պարոն Փաշինյանի հարցը չհասկացա, ուստի չեմ կարա պատասխանել։ Հաջորդ։